Այսօր Ադրբեջանի տարածքում տնկվել է 650 000 ծառ։ Ակցիան նախաձեռնել է Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մերիբան Ալիևայի կողմից, ականավոր բանաստեղծ Նասիմից ընդդեմ 651-ի կապակցությամբ և ընդգրկել է հանրապետության բոլոր շրջանները։ Իմադեդդին Նասիմիի պոեզիան միջազգային ասպարեզում ժողովրդականացնելու, բանաստեղծի հիշատակը ավերժացնելու, Ադրբեջանի գրակային մշակութային ժառանգությունը հանրայնացնելու նպատակով անցկացված ակցիային մասնակցել են հասարակական գործիչներ, դիվանագիտական կորպուսի և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, պետական և մասնավոր կառույցների աշխատակիցներ։